Թիվ 1 բացարձակ առավելությամբ թիվ 1 ցուցանիշն է մեր տարածաշրջանում, ընդ որում տարածաշրջան ասելով նկատի ունեմ ոչ միայն հարավային Կովկասը, այլև ավելի լայն տարածաշրջանը, սա թիվ 1 ցուցանիշն է Եվրասիական տնտեսական միությունում ակնհայտ առավելությամբ, եւ սա թիվ 1 ցուցանիշն է անկախ պետությունների համագործակցության մեջ. Այս տարի արդեն համակարգը մի քիչ դանդաղ է աշխատում, բայց այս տարվա առաջին երամսյակի ցուցանիշներով մենք առաջինն ենք Եվրոպայում տնտեսական աճի ցուցանիշներով, մեծ հավանականությամբ մենք առաջինը կլինենք Եվրոպայում, եթե ոչ առաջինը, առաջիններից մեկը, եւ վստահաբար եթե ոչ առաջին տասնյակի, առաջին 15 երկրների մեջ կլինենք աշխարհի մակարդակով 2019 թվականին արձանագրված տնտեսական աճի ցուցանիշներով։ Բայց ինչի համար եմ այս ամենը ասում։ Այս ամենը ասում եմ ձեզ բոլորից շնորհակալություն հայտնելու այս արդյունքները արձանագրելու համար, որովհետև սովորաբար տնտեսական աճի ցուցանիշներով պարծենում են լավ ցուցանիշներ կառավարությունները, բայց ճշմարտությունը մեկն է, որ այդ ցուցանիշները ստեղծում են, կերտում են գործարար համայնքի ներկայացուցիչները, եւ ես ուզում եմ իսկապես շնորհակալություն հայտնել ձեզ մեր երկրի համար այսպիսի բարձր նշաձող սահմանելու համար, եւ ուզում եմ հույս հայտնել, որ այս տարի ձեր արձանագրած հաջողությունները 2020 թվականին ավելի կոգևորեն եւ նոր ցուցանիշների կբարձրացնեն մեր երկիրը, մեր երկրի տնտեսությունը։ Հարց. Իսկ արդյոք կառավարությունը ընդհանրապես որևէ դերակատարում ունի այս ցուցանիշների ստեղծման գործում։ Այո, բավականին համեստ, բայց կարևոր դերակատարում առաջինը ապահովել օրինականությունը երկրում, երկրորդը ապահովել հավասար հնարավորությունները, եւ երրորդը ապահովել պետական մարմինների հավասար հարաբերությունները բոլոր գործարարների, բոլոր ընկերությունների հետ։ Ես ցավոք սրտի չեմ կարող պնդել, որ մենք 100%-ով այս պայմանները ի կատարենք ածել, բայց մեր տնտեսական ցուցանիշները վկայում են, որ մենք այդ առումով որոշակի քայլեր արել ենք, եւ ես ուզում եմ եւս մեկ անգամ ձեր առաջ արձանագրել Հայաստանի Հանրապետության կառավարության քաղաքական կամքը այդ ճանապարհին շարժվել առաջ վստահ, հստակ քայլերով։ Ես կարծում եմ, որ մի բան կարող եմ վստահաբար պնդել, որ 2019 թվականին Հայաստանի Հանրապետությունում արդյունքներով Հայաստանի Հանրապետությունում չկա մի գործարար, չկա մի ընկերություն, որը հնարավորություն ունենա պնդել, թե Հայաստանի կառավարությունը իր նկատմամբ ցուցաբերել է խտրական վերաբերում։ Եթե Հայաստանի Հանրապետությունում որևէ ընկերություն արժանացել է խտրական վերաբերմունքի, դա նշանակում է առնվազն մեկ բան, դա նշանակում է, որ ես եւ կառավարության բարձրաստիճան ներկայացուցիչները
դրա մասին տեղեկ չենք եւ այն պահին երբ որ կտեղեկանանք այդպիսի վերաբերմունք ցուցաբերած պաշտոնյաները կարժանանան ամենախիստ պատժի։ Նախկինում էլ ասել են, որ տնտեսական հեղափոխության իրականացնողի դերում պատկերացնում ենք մեր գործարար համայնքը։ Եվ գործարար համայնքը մենք համարում ենք մեր կառավարության թիվ 1 դաշնակիցը Հայաստանի Հանրապետության զարգացման գործում, բոլոր առումներով՝ տնտեսական զարգացման, քաղաքական զարգացման, անվտանգության զարգացման, որովհետև այն, ինչ մենք անում ենք, մենք այս տարի պարծենում ենք Հայաստանի Հանրապետությունում աննախադեպ ծավալի ճանապարհաշինական աշխատանքներ իրականացնելու համար։ Եվ ուզում եմ արձանագրել, որ մենք այդ հնարավորությունը ունեցել ենք ձեր վճարած հարկերի շնորհիվ։ Մենք հաջորդ տարի մեր ամբիցիաներ այդ առումով կապիտալ ներդրումների ավելի բարձր նշաձող ենք սահմանել, չնայած այդ ոլորտում մենք պրոբլեմներ ունենք, գիտեք, թերակատարման պրոբլեմ ունենք, ավելի բարձր նշաձող ենք սահմանել եւ այդ նշաձողը սահմանել ենք վստահություն ունենալով ձեր վրա, վստահություն ունենալով, որ Հայաստանի գործարար համայնքը, Հայաստանում գործարարությամբ զբաղվող մարդիկ բացառիկ տաղանդավոր մարդիկ են եւ 2020 թվականին նրանք վստահաբար ավելի մեծ արդյունքներ կգեներացնեն իրենց ընկերություններում, ավելի մեծ արդյունքներ գեներացնելով Հայաստանի Հանրապետության եւ նրա ժողովրդի համար։ Այս տարի մենք պարծենում ենք, որ մոտավորապես 100 միլիարդ դրամի չափով կգերակատարենք պետական բյուջեի եկամտային հարկային եկամուտների մասը։ Եվ որպես շնորհակալության նշան, այսինքն այդ եկամուտները մենք կատարում ենք եւ գերակատարում ենք ձեր վճարած հարկերի շնորհիվ, եւ որպես շնորհակալության նշան, եւ ոչ այնքան շնորհակալության նշան, ինչ որ առումով նաեւ շնորհակալության նշան, մենք կայացրինք բացառիկ աննախադեպ որոշում՝ զրոյացնել ավելացված արժեքի հարկի դեպետի պարտքերը, այն պարտքերը, որոնք պետությունը գեներացրել էր ձեր առաջ, եւ եկեք խոստում անենք, որ ոչ դուք, ոչ որևէ մեկը հույս չուներ, թե երբևէ այդ պարտքերը կստանան, բայց այս պահի դրությամբ մենք 40 միլիարդ հին պարտքերից վերադարձրել ենք, եւ ընդհանուր առմամբ այս տարի մենք բիզնեսին վերադարձրել ենք 150 միլիարդ դրամի ավելացված արժեքի հարկի գծով ունեցած պարտքը։ Սա աննախադեպ ցուցանիշ է Հայաստանի Հանրապետության պատմության մեջ։ Եվ ևս մեկ անգամ ինձ համար մեծ պատիվ է եւ չափազանց հաճելի է ձեզ հետ այսօր հանդիպել այսպիսի տրամադրությամբ, եւ ես անկեղծ ասած, ելի ինչպես սկզբում ասեցի, այստեղ եկել եմ բացառապես ձեզ շնորհակալության խոսքեր ասելու համար եւ ասել, որ մենք Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ ես որպես Հայաստանի Հանրապետության ժողովրդի ընտրված ներկայացուցիչ հույս ենք դնում ձեր վրա։ Մենք հույս ունենք, որ 2020 թվականի այսօրը մեր տրամադրությունը կլինի շատ ավելի բարձր, քան այսօր ունենք, չնայած մեր տրամադրությունը կարելի ասել աննախադեպին մոտիկ բարձր է։ Արդյունքները կամփոփենք, կտեսնենք տարվա։ Եվ ուզում եմ հավաստիացնել, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը իրենից կախված ամեն ինչ կանի այդ տրամադրությունը ապահովելու համար։ Ես այսօր չեմ ուզում խոսել պրոբլեմների մասին, բայց ուզում եմ վստահաբար իմանալ, որ Հայաստանի Հանրապետության կառավարության ամենամեծ խնդիրը ապահովելն է այն պայմանները, որ մեր առաջարկած հարստացեք եւ հարստացրեք կարգախոսի իրականացումը Հայաստանի Հանրապետությունում լինի իրականանալի։ Ես ուզում եմ հույս այտնել, որ 2020 թվականին հարկային օրենսգրքում տեղի ունեցած փոփոխություններին ի պատասխան
գործարար համայնքին կմիանան ավելի ու ավելի մեծ թվով մարդիկ, որովհետև հաջորդ մեր կարգախոսը, որը մենք առաջարկել ենք եւ որում համոզված ենք, հետեւյալն է. Միայն աշխատանքով, միայն ու միայն աշխատանքով է հնարավոր լուծել այն խնդիրները, որ այսօր կան Հայաստանի Հանրապետության առաջ, յուրաքանչյուր մարզի առաջ, յուրաքանչյուր համայնքի առաջ, յուրաքանչյուր ընտանիքի առաջ. Եվ ես համոզված եմ, որ 2020 թվականը մեզ համար կլինի աշխատանքի, օրինական աշխատանքի տարի, եւ մենք կապացուցենք, որ այո, հնարավոր է արդար քրտինքով վաստակել ոչ միայն հաց, արդար քրտինքով հնարավոր է վաստակել ոչ միայն բարեկեցություն, այլև արդար քրտինքով հնարավոր է վաստակել նաև հարստություն Հայաստանի Հանրապետությունում եւ Հայաստանի Հանրապետության գործարարի կերպարի բնորոշիչները հենց սրանք են. Արդար, օրինական, քրտնաջան աշխատանքով ձևավորված վաստակը հենված մի կոնկրետ նպատակադրման վրա, հարստանալ եւ հարստացնել հայրենիքը, ժողովրդին, պետությունը։ Շնորհավոր բոլորիդ ամանորը եւ Սուրբ Ծնունդը, ես ուզում եմ շնորհավորել ձեր ընտանիքների անդամների ամանորը եւ Սուրբ Ծնունդը, ձեր գործընկերների, ընկերների, մերձավորների եւ ձեր, քանի որ այստեղ բազմատիվ խոշոր գործատուներ են ներկա, ուզում եմ շնորհավորել նաեւ ձեր գործավորների ամանորը եւ Սուրբ Ծնունդը եւ ցանկանալ, որ այս հարաբերությունները ամեն տարվա հետ լինեն ավելի դրական, ավելի արդյունավետ եւ ավելի դինամիկ։ Շնորհակալ եմ։